Պոլիկլինիկայի բուժակից մինչև բժշկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, հանրապետության առաջատար մանկաբուժական կլինիկայի հիմնադիր ղեկավար ու առողջապահության նախարար։ Ես իրականում բժիշկների ընտանիքից եմ, հայրս, մայրս բժիշկ էին, միշտ հպարտությամբ ասում եմ, որ մայրս վիրաբույժ էր և փաստորեն ես վիրաբույժությունը մորից եմ վերցրել։ Նա ոչինչ չի խնայել երեխաների առողջության և մեր երկրում մանկաբուժության առաջընթացի համար։ Դժվարը ասել, թե ինչու սկիզբը ես ընտրեցի մանկաբուժություն։ Հավանականը միակ պատճառը, որովհետև երեխաներին շատ էի սիրում։ 1988 թվականի երկրաշարժը ամբողջ աշխարհն էր ոտքի հանել։ Բոլորն ուզում էին օգնել Հայաստանին ու հայ ժողովրդին։ Կարող եմ իմ մասնագիտական կյանքը երկու մասի բաժանեմ. Մինչև երկրաշարժ և երկրաշարժից հետո։ Կա այդպիսի կրաշ սինդրոմ, երբ որ հյուսվածները ճմլվում էին երկրաշարժի ժամանակ, վիրավոր ժամանակ, և նյութ արտադրվում օրգանիզմում, որը այդպես ազդում էր երիկամների վրա և զարգանում էր սուր երիկամային անբարություն։ Եթե դուք պատկերացեք, որ այս սուր երիկամային անբարությունը, եթե կարողանայիր, ասենք, մեկ ամսից մինչև երկու ամիս փոխարինեիր իրենց ֆունկցիան երիկամների մի այլ մեքենայով, մեծ մասը երիկամների վերականգնում էին իրենց ֆունկցիան և այլ դիալիզի կարիք չկար։ Եվ չունենալով սարքը մենք կորցնում էինք մարդկանց կյանքերը։ Եվ այդ ժամանակ, երբ որ բերեցին դիալիզի մեքենաները, փաստորեն այսպես 4 կենտրոն ստեղծվեց. 3-ը մեծահասակների և 1-ը մանկական։ Հայաստանում այդ տարիներին ներդրվեցին վիրաբուժական մի քանի նորարարություններ, օրինակ երիկամի փոխպատվաստումը։ Երեխաների կյանքի որակը ուղղակի կախված էր այդ բարդ վիրաբուժական միջամտությունից։ Մի այսպես սենյակ ազատեցինք, որտեղ տեղադրեցինք 3 դիալիզի մեքենա ու սկսեցինք առաջի դիալիզի այսպես սեանսները։ Եվ հետագայում 89-ին, երբ որ ես մեկնեցի Բելգիա և Շվեցարիա սովորելու, ես հասկացա մի բան, որ եթե մեծահասակների համար այս արդեն քրոնիկ ծրագրային դիալիզը ինքը իրականում փրկություն է, ապա երեխաների համար փրկություն է և մյուս կողմից պրոբլեմ, որովհետև եթե դու 60 տարեկան մարդու կյանքը կարողանում ես դիալիզով փրկել և դեռ չունես հնարավորություն անելու օրգանի փոխպատվաստում, մարդը համակերպվում է, որ մի 20-25 տարի պետք է դիալիզով ապրի, ինչը այնքան էլ լավ չի, բայց ամեն դեպքում։ Բայց երբ որ դու 15 տարեկան երեխային ես սկսում դիալիզը և դու չես կարող 85 տարի իրեն ապագա, ասենք, առաջարկես, որ դու պետք է միայն դիալիզի վրա մնաս։ Դրա համար մեր համար, անձամբ իմ համար դա հրամայական էր, որ ես պարտավոր եմ ստեղծել Հայաստանի համար այդ ծրագիրը։ Հետո ինքը դարձավ Հայաստանի Հանրապետության առաջի առողջապահության նախարարը ու այդ աշխատանքն էլ ինքը արեց փայլուն, ինքը ամեն ինչ անում էր մինչև վերջ ու փայլուն։ Դա կլիներ առողջապահական հիմնարկների վերակառուցումը, պատվաստման ծրագրերը, դե նոր ստեղծված երկիր էր։ 91 թվականի մայիսին մենք առաջի երեխային 14 տարեկան տղային վիրահատեցինք, երիկամ պատվաստեցինք ու այդտեղից սկսվեց արդեն տրանսպլանտալոգիայի ծրագիրը։ Այս տարվա սկզբին Արաբկիր բժշկական համալիրում երիկամի արդեն 200-րդ փոխպատվաստումն են արել։ Իրան բավարար չէր այդ մանկաբուժությունը և մեկ-մեկ այդ ծրագրերը այն աստիճանի համարձակ էին թվում, որ ոչ մեկս չենք հավատում, որ դա կարող է իրագործվի, օրինակ էլի այդ նույն փոխպատվաստման ծրագիրը, օրինակ Արաստանին ինչ կարող էր անել։ Ինքը, եթե ուրեմն դժկամությամբ մենք ուղարկում էինք տուն, կվերադառնար շատ կարճ ժամանակ հետո նորից հիվանդանոց, այսինքն օրերով
նա գտնվում էր հիվանդանոցում, Բաբլոյանի հետ մենք ունեցել ենք երազանքներ համատեղ։ Որպես բժիշկ, գիտնական, առողջապահության կազմակերպիչ, չափազանց բարձր է գնահատում նաև իր դասախոսական աշխատանքը։ Ֆենոմենը Բաբլոյանի կայանում էր նրանում, որ նա իր մեջ երկու ուղղությունը կարողացավ հաղթահարելով ձևավորել, գրեթե կատարյալի հասցնել։ Երբ խոսում ենք առողջապահական ծրագրերից, նա տեսնում է մեծ և տեսնում է հեռատես։ Երբ խոսում ենք կոնկրետ հիվանդից, դա կոնսիլիում կլինի, վիրահատարանում կլինի, ուղղակի քննարկում կլինի, նա տեսնում է խորությամբ մեկ մարդու հիվանդության խնդիրը։ Այսօր էլ պրոֆեսորը չի դադարում ակտիվ գործունեությունը։ Որպես արաբգիր բժշկական համալիրի գիտական ղեկավար, առողջապահության խնդիրների լուծման համար արդյունավետ ու արագ ճանապարհներ է գտնում հանուն սերունդների առողջության ու բարեկեցության։ Երբ որ ինձ հարցնում են, իսկ ինչպես ես պատկերացնում պետության անելիքը առաջերտին որն է, ես միշտ ասում եմ, պետությունը երեք կարևոր պարտականություն ունի. անվտանգություն, կրթություն, առողջություն։ Անվտանգ երկրում կրթված առողջ մարդը ամեն ինչ կստեղծի։